Բարև բոլորին, դուք գտնում եք Շորակի մրցույթի այդ կանալիկում, ձեր հետ ես եմ Ժորան Ժողովյան, Ժորոբ ջան, նայեք, ես եմ միած սենց տարբերվող որնա, միած սենց վիդեոս կգա, նայեք, Ժոր, իմ անցած վիդեոն եղելա Սամպի վիդեո, բայց այս վիդեոս կգնի Ջիքյասան Անդրեասի, հա, ովշի սովորական Ջիքյասան Անդրեասի վիդեո, նայեք, Ժոր, տեսա մենք սենց ասած խաղանք Ջիքյասան Անդրեասը, կսկսենք ամեն ինչ զրոյից, առաջին զարդաշկուց սենց ասած, նայք ու մենք էլ ասեմ, ես դա խաղում եմ կտա հինգի մոդելով, իրա քարտեզով, անիմացիաներով, նայք չո, ասենք էլ վազը, եսի մենակ ես W-ով, հենց ես վազը լուտ կնոպկեն է վերց սխմած, ինկա ես ձև այդեմ, իսկ որ վազը լուտ կնոպկեն սխմամ, այն ես ձև այդեմ, հա մեր մարդ եմ բալի գնացորախ, հիմա այս այդ հետում ենք սենց ասել զատոնյան էր անելու, այսի տարբեր սերիան հելով կրնի, առա, թե ասա, ինդարգան, համ, ինչ է եզում ասել, նայք, տարբեր սերիան հելով կրնի, շորդպես է խուսկեր, առաջին մաս, երկրորդ մաս, երորդ մաս, ես ար կանենք միատնիցիա, ու ամեն սերիայի մեջ միատնիցիա, կանենք, որ հետաքրքիր էլ, ամեն ճիշտ ա, վիդեոն շատ կարճ կտեր, շատ կարճ է, որ նայած մինութի մինելով է, պետք է չվար շատ երկար տեղ, վար շատ երկար տեղ, ասեն խոսկը բերմեջ, ես ասենք նանց եմ կրկնում, խոսկը մոնտար եչ ես, անցած վիզայից մեջ էլ եմ ասել, ուղակի, սենց ասած շատ երկար վիզեները չեմ կարում, յուտուբ գծեմ, կարջ լավ ոպշմ, մտանք ստեղասնա ռշմ տացկու ամինա, առ ունակ ես վիտյոներ ենց հիշտ ես, վիտյոներ ենց ես հետաքրտիչը, որովետև գիտեմ, ինչ առառում եմ, ոնց առնում ու եվ ալում եմ, ես Սան Անդրեաս ես կսել եմ խաղալը 16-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 
մոռացել։ Հա շուտ, ստուրակ մեզ պիտի ուզմեն մեզի գյուլեր սենց ասաց բանը, բայց ինչ է իրացնով չի ստացվի։ Կան ամսենք, բայց ունեմ ես մարշնում գյուլը մոր սենց ասաց մկանդի շարնակ եք մեզ ճամբա, բայց տես վարդաշկը ձևը դես չի։ Մինեց իրանք ուտի փորձը մեզ իսպանեն, բայց եմ իրացնով չի ստացվում է։ Մենք էլ եթմենք այս ող խոյս պանս թարավում, հաչնած ես իր գտային դիմը չի լասկեց, իր մորացվել։ Ես թարնել բան նայք շով սաղս չիթյա հինկի ձևը անում, դեկ իրա կանգնելու ձևը ամեն ինչ ուշի սա չիթյա հինկի ձևը, ինչ մեզի կյանքն ենք, որ առաջին արնենք, ոշմ, հենա, գնաց ընտրա երևից, մենք ես իրեքով, հանգիրիս, այդ, այսինքն են երևի շով, եկեք, ես որ եկեք որինակ հենց ես վիձեի մեջ, եկեք, որ շատ կաշտել է, եմ ես միջոցին կա պեկեք, իհավորվեց է դանեք, դա վերջում գիջով ենք էլի, առժի երկու ածատաշ կարանել թե միատ, եկ իրապենք կաղպած ենք, իձերի կարջ ու երկա լմելից, հանգիս տեկնանք է մար, այս կյատը ողշում են դիտից է կետալու, ռայցեր, հա ոնց ալ ռայցեր ես տողանում է, թե սվիտ, չէ չէ, սվիտը են մեկն էր, ռայցերը ես հատ, ես իջերի մենք ենք, ենը սմոգնը, եթե ճիշտ եմ իշտեմ անում մերը, Հաշամ, ճիթյա Սան Անդրեաս երևի որ ճիշտ ասեմ, ձեր ողակին ժամանակ կնել, որ երշեմ խաղացել է, ողակին ժամանակ կնած մենք ամիս էլի, ամիս ու կեզ մեծ այդ ամիս, որովհետև իմ Սամպը, որ ես ունեի ժողոտ, ես Սամպը մենակ կլիենտով էի խաղում, եթե Սամպը կլիենտով էլ որ խաղում է, եթե ասենք ճիթյա Սան Անդրեասը հետ չէր, բայց քանի որ ես Սամպը ջնջետ հազա եմ քաշել, արելի է գանի, հա, ինչ ուզում ասեք, քանի որ ես էլ Սամպը ջնջետ հազա եմ քաշել, Սան Անդրեասն էլ հետ եմ քաշել, ճիշտ է, օբշիդենցինքը մի քիչ նիվարկյան, հա ճիշտ է, ինքնենց ավելի շատ գիգաբայտ ուզեց, ես որ մենակ Սամպը կլիենտն եմ քաշել, ուզեց ինձ 400 մեգաբայտ, իսկ որ ես օգշի Սանանդրեասն եմ եթե քաշի ուզեց 3 գիգաբայտ, հիմա ես մաշեն այսենց մենք խապստվինք, ասորին ես խապստալուս մեկ էլ գիլեք էլ իրավա չի, հանչ էլ ուզում ասեք, իսկ ինչ է ժորջան, վերաբերում ա կրագոցի խաղերի, նտեղ PUBG, Mobile, Free Fire, ես եմ ատե աղաքին ենց հավայի խաղերի, նում, ոչ հավայի, ամեն մեկ իրա ճաշակ ունի, բայց ասմա ճաշակին ընկեր չկա, բայց օրինակ ասենք ես ես կրագոցի խաղեր, բաղջ է, որ ասեմ չեմ ծինում, մենց սուտ կլի, որ ասեմ ծինում, մերի սուտ կլի, ոչ հմլավ ես կրմ ասեմ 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 ասեմ
Շորժան, ես զարդաշկին անցանք, բայց քանի որ մեր վիդեոն վեց ամդ կարտվեց, ես էլ մենք անցնենք երկու զարդաշկա, բայց վիդեոն շատ կարճ է չտել էլի, ախան ու Շորժան, ես ոչ ուզնան վիդեոն շատ կարճ է մի, ոչ է շատ երկար, դես եմ ինտերնետից ատոլի ինչից է Շորժան, վիդեոն ասենք ոյնակ 10 րոպե անց վիդեոն, իմար կարող ուզի 2 ժամ, 3 ժամ, հա համացեն եմ, բայց ոյնակ 20 րոպե անց վիդեոն, դա ասենք մի քիչ, ես եմ մի շպալոզ վիդեոն եմ անի, ասենք ոյնակ ուզում եմ 40 ժամ, 20 րոպե անց վիդեոն. Başım asmayı için bak abi yazıyorum. Şuna uyuz. Başım kanatsın kes. Remote. No, açın ki nada yazıyor remote. Bir dakika işte. Riser. Adını kes ya da onu yazıyor. Aslında ben kilo maaş ne yani. Ay George, yes kuzen ay kıta hangi skinlerine karşı? Trevor skinna. Ondak Michael, Franklin. Yes kıta hangi nasıl nasıl skier parmayı? Zavına şadim. Yeri ki diyardım pas kalmış. Չնայած այս արդեն մոդելը դա ծա, ոչ թե դա ինքը հարցում է ամենաշատը կերպարներից ֆիլմեն բանին, Trevor-ին։ Trevor, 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 Michael'ı da ne mesela ya? Ben işte Trevor'ı yağımda mekme kezele var bahir morası değil mi de yok şey. Ağır çıkın atın bazı bir anı. Mesela sahne bazı neyle bir kılıkayım kalma şu anda ya. Ne bir şey oldu. Kapalı zeveri morası değil. Sahne çünkü hangi zeveri ne kez. Ne kez yasayı bağırıyor. Ne kez kaylılı zeveri. Oh. Ara. Sadaşken para var. Ya şu anda gelip sen zangol. Bizim yer karşı değil. Ama güneş bazı da metam yazdı. Սկսենք, նույնիսկ կանգնեցի ու շարունակեք, գնացինք։ Վերջը ու ջան շարունակում ենք արդեն, ոչ մեկ անգամ կարողանք ստեղ։ Եթե քեզ մի քիչ քաշեմ այսինքն վրա, որ կանգնեմ այս մաշնեկը հանգստացնեմ։ Ոշմ։ Եկան կոչում ու մենք բարձրացանք, այլ անիմացիա ծիստամ ժողովի նախն դուք եք ուզի, ծիստամ նորից հավայ դրի սենզորաս պարաբալ տանք սազանյան, մենք դա զսկսենք։ Ես ընդրում եմ այս ունկալնացը, որտեղ էս դեսամ դզել արդի։ Այդ ճոխ։ Այս սեն նախշի։ Հա, մեզ հայնակն է սավելի պարս կերել ապսից էլ է։ Առաջի բարշը մենակ դուս, հա ինչ է ուզում ասեք ժորջան։ Երեպ է սերիայի մեջ արդեն լայք էլի թիվ ասեմ այլ էլի։ Եթե կավակենք 14, 15 լայք չորդ, եթե 15 լայք ավակեք ուրում եմ բեսան կալու լացես։ Բարշը մասնա բայցի վատ միցելի կուպի ես, բարշը գրանցին ես աղնելու։ Հետակես Tamam. Şimdi sen ne yapıyorsun? Neden kısır? Eşi versin. Erko dolar. Eşi yerci mi? Eşi ki gayet az taknik işte terime çarmış dolsi aydın. Dül dolsi var ne diye ara çakta aldık nasıl? Başa. Ne yapsa ki ne? Hop! Ara güneş mi yansın? Ne yansın? Ne yansın? Hala ne davay das bir tane. Դա բաբիկով եկի ավտոմատի դեմ ուզում հարարա։ Ինչ նաս որ ինքը խորանա, ու աշտը խորանա, դա բաբիկով մեզիկը մորդ է լիկատի։ Որովհետև դա բաբիկը ընդեղ սնայպերը դրանք տեսամ, սենց ասած տեսամ խետ են տանան, ու այդ խետեն էլ սենց ասած սնայպերներն են օգտագործում, այդի կյանք էլ սենց ասած։ Ոբշի ես էլ ես կտային անիմացիան, որ քաշել է, քարտեզաբանը նայ, սենց ասած ինքը փողերը, կյանքերը, կյանքերը էլ սանակ էլ կարտինը ստիճակն են քարտեզի վրի, իսկ փողերը կոնկրետ ինչ չի տալի, էլի համսանքն ու ճասենց կան ծանանդրյասին։ Եթե մի կոմից լավա, մի կոմից կարտ, նայք, փողը հենց ավեցնում ենք, դա ընտեղ կարում է, չի կոր կարելի հատուկ ծանանդրյաս կաղացողները արտոքս ձև ունա, ձև չի մանան այս կոդերը։ Նշանաս կաղա չի մանան, բայց դե ջիջա ծանանդրյասի կոդերի հատուկ տեղ կարում դեղ կարտան։ Սիրո Շորժան, ես Ադամյանը լանցանք ու այսքանով ոնց որ ասում են, այսքանով այսքանը, նայ Շորժան, իրանք հասանք մեր ավարտին։ Մի խոսքով Շորժան, ես ավամ եմ ինձյան այսքանն էր, եթե ձեզ դրեկա, որ մեն դրեկ լայք, բաժանորդակը դեկի մալիքին, ուսամ մեր հաջորդ հանդիպում ու մեզի նորից ես վիդյոյի պես շատ երկացված ասեն չիտա, ու մի խոսքով Շորժան, 15 լայք, եթե հավակեք, տեսան գրոգրեմ, 15 լայքից հետո դուս կկավեր հաջորդ սանանդրյասի վիդյոն, չնացավ շիվոր, չհարկեք է լելի ձեր հարգակ պատի լետքիրեք, իմատ կա էթեր։ Ու հատի բար անցած սապի վիզետակ համայրը 14-15 լայք հավակել եք արդեն, ասիք աղայց վիզետակ եք ձգեք, նեց որ մի խոսքը, եթե հավակեք 15 լայք, տեսան գող կնեմ։
Ne fazla kaldı? Daha çok canı eskandır. Ağaç yok bitiyorum, satış bitiyorum.